Գրող հրապարակախոս Սոնարշունեցին գրում է. Փաշինյան ջան, երբ նոյեմբերի 9-ին առանց ժողովրդի հետ խորհրդակցելու կնքեցիք հողերը հանձնելու փաստաթուղթը, ռևանշիստները առ այսօր մեղադրում են ձեզ. Նույնը հիմա մի կրկնեք, միայնակ ժողովրդի կամքին դեմ որոշումներ մի կայացրեք, հատկապես մեր երկրի սահմաններին առնչվող։ Ձեզ թիկուն կանգնողը մեր ժողովուրդն է, ոչ Պուտինը։ Խնդրում եմ, Պուտինի կեղծ ժպիտներին մի վստահեք, նրա բոլոր սադրանքները սարքած պատերազմից սկսած սև լճում ազերի զինվորներով լցնելը, երազխի դիրքերի վրա կրակոցները, գերիներին չվերադարձնելը, այս ամենից հետո տեսավ չի կարողանում տապալել ձեզ, հիմա էլ խաղի մեջ մտցրել է Էրդողանին։ Նույն Էրդողանին, որ այս 44-օրյա պատերազմին հարձակվեց ցեղասպանություն ապրած ազգիս վրա։ Պարզ երևում է, դավադրություն է ծրագրված մեր տարածքային ամբողջականության դեմ։ Դուք ամեն քայլ անելուց առաջ մեր ժողովրդ հետ խորհրդակցեք։ Ձեզ պետության առաջնորդ ղեկին պահողը ժողովուրդն է, ոչ Պուտինը։ Նա պետք է հարգի մեր ժողովրդի ընտրությունը։ Քոչն ու Սերժը խոնարհվում էին Պուտինի առաջ, քանզի լեգիտիմ չէին։ Իրենց թիկունք էին ընտրել Պուտինին ու խոստումները, որ շռայլում էին, որ ոչ միայն Արցախն, այլ հենց Հայաստանը Ռուսաստանի կազմի մեջ մտցնել է, և առ այսօր Պուտինի բոլոր ջանքերը դրան են միտված։ Իսկ դուք, Փաշինյան ջան, ձեր թիկունքին ունեք գրեթե աշխարհասփյուռ հայության զորակցությունը, և հիշեք, որ ոչ մի պայմանավորվածություն չեն կարող լինել ի հաշիվ մեր տարածքների և մեր ազգային շահերի։ Գրող հրապարակախոս Սոնա Արշունեցի։ Լավրովներին, որ չհանդիպեիք, թշնամի նորից չէր կրակի մեր սահմանների ուղղությամբ։ Ամեն անգամ, երբ Լավրովը Հայաստան է եկել կամ էլ մերոնք են հանդիպել կամ խոսել նրա ու Պուտինների հետ, թշնամին ավելի է լկտյացել։ Նույնն է նաև այս անգամ։ Այսքան զուգադիպություն չի լինում։ Ըստ երևույթի Փաշինյանը չի համաձայնվել Պուտինների հերթական հակահայկական առաջարկներին։ Նշանակություն ունեն նաև Ռոբիկի ու Սերժիկի մամուլի ասուլիսները, որոնց հաջորդեց Մորքուրի հայտարարությունը իր միջոցով ինչ-որ ծրար Ալիևին փոխանցելու սուտ լուրի մասին։ Դրանից առաջ վարչապետը Լիտվա գնաց, որը Ռուսաստանի համար թշնամի երկիր է։ Հակված եմ մտածելու, որ վարչապետը ՀՀ արտաքին քաղաքականության հետ առաջվող լուրջ հարցեր է քննարկել Լիտվայում։ Հայաստանում ռուսական ԿԳԲ-ն իր գործակալներն ունի Վանեցյանի, Սերժի ու Ռոբիկի գլխավորությամբ, որոնք ամեն օր Հայաստանում կատարվածը հայտնում են ռուսական գաղտնի ծառայություններին։ Արցախի առումով ռուսները վարում են Արցախը հայաթափելու քաղաքականություն։ Միայն այն, որ արցախցիներին ռուսական անձնագրեր են բաժանվում, արդեն դրա ապացույցն է։ Եթե մենք չազատվենք ռուսական սապոգի տակից և միջազգային խաղապահ զորքեր չհրավիրենք Արցախ ու Հայաստան, մեր սահմանների վիճակը երբեք էլ հանգիստ չի լինի, թշնամին անընդհատ կխախտի հրադադարը, ռուսներն էլ դա չտեսնելու կտան։ Դավիթ Ղամբարյան։ Եթե քրիստոնեությունը իր հետևորդներին քարոզում է հանդուրժողություն, մարդասիրություն և ներողամտություն, ֆունդամենտալ մահմեդականությունը այլ բան է սերմանում մարդկանց մեջ։ Նրանք ասում են, որտեղ որ ապրում ես, դա քոնն է, քո հայրենիքն է ու հեչ կարևոր չէ, թե դու այդ տարածքը բռնազավթել ես մի այլ ժողովրդից, այդտեղ հազար տարի ես ապրում, թե մի քանի օր։ Նրանց համար մահմեդականների ամենավոխերիմ թշնամին քրիստոնեությունն է, և մահմեդականը ինչքան շատ գյավոր և անհավատ սպանի, այնքան կարժանանա Ալլահի սիրուն և բարձր տեղ զբաղեցնի նրա երկնային թագավորությունում։ Մեր թշնամին Ղուրանի այս պատգամներով է առաջնորդվում, իսկ մենք քրիստոնեական հանդուրժողությամբ խաղաղություն ենք փորձում հաստատել։ Զինվել է պետք հզորագույն զենքերով, տնտեսությունը զարգացնել, ռազմական լուրջ արդյունաբերություն ստեղծել և կործրածը հետ բերել է պետք։ Ցավոք, այս ծանր բեռը մեր ուսերին նախկին ղեկավարները և պաշտոնյաները ամեն ինչ անում են երկրի առաջընթացին խանգարելու համար։ Նրանց պաշտոն ու թալանելու հնարավորություն է պետք։ Հյուսիսի մեր գործընկերոջն էլ թույլ և աղքատ Հայաստան։ Դավիթ Ղամբարյան։ Այս մարդուն թվում է, թե մենք կորցրել ենք մեր հիշողությունը։ Ոչ ավել, ոչ պակաս առանց ամոթի հայտարարում է, որ Հայաստանի նվիրաբերած 15% գործարքը կոռուպցիայի բարձրագույն պիլոտաժ է։ Այդ դեպքում ինչ անուն տալ Արմենթելի հայտարարգործարքը 1 ռոպեն 240 դրամով, գույք պարտքի դիմացը Գազպրոմին պետության բաժնամասի 20%-ի նվիրաբերումը, գազի իրանական խողովակի տրամագծի 2 անգամ կրճատումը, երկաթուղու և էլ ցանցերի հանձնումը և այլն։ Նվեր տալն է կոռուպցիա, թե նվեր ստանալը։
Իհարկե, նվերտալը։ Հասկացիր, մենք քեզ չենք մոռացել։ Լյովա Եղիազարյան։ Արփինե Փարսադյանը գրում է. Թլոշը պաստորեն սուրհանդակի աշխատել, և սա եղել է կարևոր կառույցի ղեկավար։ Քո տղամարդ ասողի, ավելի լավ էր դա լիներ ֆիզիկապես անբարոյական կին, քան այսչափ հոգով անբարոյական տականք։ Սնաս նման տականքներին թողել են որոշ ումնիկներ, ընկել են հասարակ մարդկանց հետևից են ման գալիս։ Եվ իր նմանները դեռ մինչ օրս շարունակում են աշխատել պետական կառավարման համակարգում, պատասխանատու պաշտոններ են զբաղեցնում, ու մենք զարմանում ենք, որ չի փոխվում ոչինչ։ Ինչպես կփոխվի, եթե կին տղուկները շեֆ են ու իրենք են լուծում շատ հարցեր։ Իրենք են վերևներից գործեր դզում, բարեխոսում, իրանց մետաստազները մինչև ներքև շատացնում և բազմացնում։ Նախկին ասիշների հետ համագործակցում ու համաձայնության գալիս։ Դե հին թլոշները ժամանակին փողը դիպլոմատով վերցրել են ու մարդկանց պաշտոն տվել, հիմա էլ նոր թլոշների ու անլեզու համեստ խելոքների հետ տալիս առնում են ու պաշտոններ են բաժանում։ Չէ, քանի դեռ միջին և ցածր օղակը կլանի անդամների ձեռքում է, ուլիկներն ու չանդալները շարունակելու են պաշտոնավարել և երկիրը ներսից քանդել։ Վերևներում մաքուր է, և կեղտը չի հասնում տեղ։ Սևանի աղբահանության նման է, կենտրոնները կարևորը մաքուր է։ Երևացող տեղերում ամեն ինչ լավ է, բայց եթե խորացված աուդիտ արվի, այդ ժամանակ ամեն ինչ ջրի երես դուրս կգա։ Չերտով սուրհանդակների ու տականքների պակաս հայ ազգը չունի։ Արփինե Փարսադյան։ Դրագիրեմի զրուցակիցն է ռեժիսոր Հրանտ Վարդանյանը։ Պարոն Վարդանյան, Հայաստանում մշակույթը հետին պլան է մղված, կարծես, այդպես է։ Ես կարծում եմ, այն ինչ մեզ հետ կատարվեց ու կատարվում է, դա 30 տարիների հոգեբանական ու մշակութային անկման հետևանքն է հայ մարդու, հայկական մշակույթի, Հայաստանի։ Երբ ասում ենք մշակույթ, բոլոր անմիջապես հասկանում են արվեստ, երաժշտություն, գրականություն, բայց չէ, որ բանակի մշակույթը գոյություն ունի։ Ես մինչև այսօր պնդում եմ, որ եթե մեր բանակի գեներալին կանգնեցնես ռուսական գեներալի կողքը, ոչինչով չես տարբերի։ Այսինքն դա ցուցանիշ է, որ քո բանակի մշակույթը դեռ սովետական է, անկախ Հայաստանում սովետական այդ մշակույթը չփոխվեց։ Հենց այդ նույն դեռ բոլշևիկյան իմպերիայի սիստեմն էլ մեզ վաճառեց իօքուտ իր պետության շահերի։ Թուրքին ով թողեց մտնի տարածաշրջան, Ռուսաստանը։ Մենք այսօր մի նսեմ իրավիճակի մեջ ենք, երբ քո թշնամուն բարեկամ ես ասում։ Սրանից ավելի նողկալի բան գոյություն չունի։ Երեխայիդ սպանել տվողին ասում ես բարեկամ։ Սա ինչ է, հոգեբանական այլանդակություն է ուղակի։ Էն պարզ թշնամին պարզ է, Ադրբեջան ու Թուրքիան պարզ են։ Սարսափելին տանդ մեջ նստած թշնամին է, ով իշա օտարի է գործում։ Իսկ Ռուսաստանը ո՞նց է ծավալվել այստեղ, իր ագենտներով, մանկլավիկներով, իրեն նվիրվածներով, ովքեր հայեր են։ Հայերն այսօր այստեղ Հայաստանում պայքարում են Ռուսաստանի շահի համար։ Ռոբերտ Քոչարյանն ասում է, որ չգիտի մեր երկրի անկախության հարցի պատասխանը։ Մարդ, ով երթում է տվել ամենքից, ամեն տեսակի ուժից պաշտպանել անկախ Հայաստանի շահերը, այսօր անամոթաբար կասկածի տակ է դնում այդ երկրի անկախությունը։ Եվ նման արտահայտություն նախկին նախագահն է անում, ինչ ասեմ, սա անխելքության նշան է, ոչնչության նշան է, թե ստրկության, չես հասկանում։ Սա մշակույթ է, Ռոբերտ Քոչարյանի մշակույթը որն է, արդյոք դա համապատասխանում է ՀՀ մշակույթին։ Մեր մշակածը որն է այս ամբողջ 30 տարիների ընթացքում։ Չէ, որ շատ անգամ մենք բաներ ենք մշակել, մեկ էլ կրեմն ասել է, այդ մշակածը չի անցնում։ Այսինքն դու չես մշակում, մարդիկ այսօր ինչու են ընկճված, որովհետև հասկացել են, որ իրենք չեն մշակում իրենց վաղվա օրվա ծրագրերը։ Մշակույթը նշանակում է մշակել, և եթե դու պետությանդ ապագան ներկան չես մշակում, օտարից է կախված, դա նշանակում է դու չես քո մշակույթի տերը։ Քաղաքականությունը, պարլամենտարիզմը մշակույթ է, դա մշակված պետք է լինի, ավելորդ բաներ չպետք է լինեն։ Այսօր այդ մշակումը կորած է, կարմիր գծեր չկան, անարխիստիկ էլ չէ, որովհետև դա էլ է մշակույթ։ Երբ գեներալի հրամանները չեն կատարվում, դա մշակույթի բացակայություն է։ Երբ հայկական խրամատներում հեռախոսներով ռեպորտաժներ է նկարում, դա փնտրության մշակույթ է։ Մեկը կարա գա մտնի խրամատ, ասի հողերը ծախված են, տղերք, փախեք։ Էս ովքեր են, պատերազմական վիճակում գնդակահարվում են, եթե հանկարծ պրովոկացիա ու սխալ ինֆորմացիա են տարածում։ Իսկ ինչ է կատարվել այդ բանակում։ Ան մշակույթ է եղել այդ բանակը 30 տարի։ Նյութի աղբյուր Լրագիր AM